Այս մարդիկ կարողանում են դուրս գալ գիտակցության սահմանների սկանդելով չերևացող բոլոր պատերը և պատրելով անտեսանելի դիմակները։ Սա ամենաիրական հեռուստաշոուն է, երբ ներկայից անցյալ ու ապագա տեղափոխվելով, գործի դնելով միմիայն 6-րդ զգայարանը նրանք բացահայտում են իրենց համար անհայտ մարդուն առանց նրան տեսնելու և լսելու։ Մեզ ծանոթ իրականության մեջ փորձագետները պետք է անեն ամենաանիրականը, որպեսզի մերկացնեն ողջ ճշմարտությունը այն մարդու մասին, ով հաղորդման ընթացքում հետևելու է նրանց գաղտնի սենյակից։ Նրանք սուպերմարդիկ են, իսկ գաղտնի հյուրը հայտնի։ Արտասովոր ունակություններին տիրապետող մարդիկ հաճախ հպարտանում են իրենց դրված բնատու շնորհով և հայտարարում, որ կարողանում են տեսնել, լսել և անել այնպիսի բաներ, որոնք հասուչ են մեզ հասարակ մահկանացուներիս։ Միթե դա այդպես է։ Ողջույն։ Այսօր մենք կրկին գործի ենք դնելու 6-րդ զգայարանը։ Ասում են, որ տեղ նա հայտնվում է, այնտեղ փոթորիկ է բարձրանում։ Նրան անվանում են հայկական էստրադայի ամենաանկաշկանդ կատարող։ Այն եզակի երգչուհիներից է, ով մասնակցելով միջազգային մրցույթի, հույսը չդրեց Սփյուռքի վրա, այլ սեփական տաղանդի։ Նա կենդանիների բարերար է, լավ ընկեր և վերջապես տաղանդավոր երգչուհի։ Կարծում եմ կրահեցիք, ու մասին է խոսքը։ Եվ այսպես, մեր այսօրվա գաղտնի հյուրն է Սոնա Շահգելդյանը։ Բարև ձեզ, Սոնա։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Հիանալի։ Ինչպես եք տրամադրված։ Շատ լավ։ Շատ լավ։ Սոնա, ես հիշում եմ, ձեր մրցույթ մեկնելուց առաջ հեռուստատեսությամբ այդպիսի հատված կար, երբ ցուցադրում էին, որ դուք մինչ մրցույթ գնալ եմ, դիմել եք էքստրասենսի, ով գուշակել է ձեր հաղթանակը։ Ինչ եք կարծում, դա զուգատիպություն էր, թե պարզապես էքստրասենսը երաժշտասեր էր։ Ճիշտ ասած, ես չեմ դիմել ոչ ոքի, որովհետև ես միայն կարող եմ ասել, հավատում եմ իմ Աստծուն, և չգիտեմ այդ շշուկները որտեղից են եկել ձեզ։ Երբեք չես դիմել։ Համար, այո, զարմանալ էր, երբևիցե չեմ դիմել։ Եղել են դեպքեր, որ հյուր եմ գնացել իմ ընկերներից մեկի տուն, և այդպես ծանոթացել ենք ուղակի պատահաբար։ Իսկ սուրճի բաժակ, աղջիկներով, ինչ-որտեղ հավաքված։ Չէ, ես անկեղծ եմ ասում, այդպիսի բաների չեմ դիմել, ես չեմ ասում հավատում եմ կամ չեմ հավատում, կարող են նաև շատ ճիշտ բաներ լինել, ես ոչ մեկի չեմ քննադատում, իրավունք չունեմ։ Բայց եւ այնպես ես մեծ համարձակություն եմ տեսնում ձեր մեջ, որովհետև դուք արդեն եկել եք մեր տաղավար։ Այո, սիրով եմ եկել և համարձակ, ընդհանրապես համարձակ ուժեղ աղջիկ եմ։ Ում հետ ես եկել։ Եկել եմ իմ մայրիկիս, իմ սիրելի մայրիկի հետ և իմ անբաժան ընկերն է նա, և եկել եմ իմ շատ-շատ սիրելի կոմպոզիտոր Լիաննա Անդրեասյանի հետ։ Մայրդ քո մասին ամեն ինչ գիտի։ Այո։ Միգուցե հաղորդման ընթացքում հնչեն կարծիքներ կամ թեմաներ բարձրացվեն։ Միգուցե կարծում եմ յուրաքանչյուրն է իր հոգու խորքում, իր ներքուստ, սրտում ունի ինչ-որ մի բան, չէ, փակված մի էջ, որ չի կարող դա բացել, բացահայտել, բայց ամեն դեպքում իմ մայրիկից ես ոչինչ չեմ թաքցնում։ Ամեն դեպքում տեղեկացնեմ, որ դուք ունեք մեկ հնարավորություն դադարեցնելու այն թեման, որը ձեզ դուր չի գա։ Շնորհակալ եմ։ Եվ այսպես առաջարկում եմ միասին ծանոթանալ մեր այսօրվա փորձագետներին։ Կարեն Ափոյան, պայծառատես, լուսաբույժ, նա կարողանում է զրուցել ջրի հետ, կարդալ սուրճի մրուրով և զգալ մարդկային էներգիան հինավուրց գանգի օգնությամբ։ Մարիամ Մեհրաբյան, իրավաբանական հոգեբան, հոգեբանական թեստերով, նկարներով և մատնահետքերով նա ոչ միայն կարողանում է մեկնաբանել մարդկային տեսակն, այլև բացահայտել նրան այնպիսին, ինչպիսին գաղտնի հյուրը ինքն իրեն չի ճանաչել։ Գաբրիել, ձև և սպիտակ մոխ, նա գուշակում է տառոք հարտերով, հատուկ ծիսակարգի օգնությամբ կարողանում է վերադառնալ անցյալ, զգալ ներկան և եթե դրա կարիքը լինի, ապա կուղևորվի նույնիսկ ապագա։ Վահան Մելիք Փարսադանյան, յոգ պայծառատես, կարդալով և բացահայտելով գաղտնի գրերը գաղտնագրական յոգայում,
Վահանը հեշտությամբ կապվում է հանդերձյալ աշխարհի հետ և այնտեղից վերցնում այն ինֆորմացիան, որը նրան այդ պահին անհրաժեշտ է։ Անի Մաջնունյան, իրոմանդ Նարեկաբույժ, չկա այնպիսի ձեռք, որը չկարողանա կարդալանի։ Նրա կարծիքով մարդու ձեռքի ափը բացված գիրք է իրոմանդի առաջ։ Մեր փորձագետները գտնվում են առանձին խցիկներում, նրանք չեն տեսնում և չեն լսում միմյանց։ Եվ որ ամենակարևորն է, նրանք պատկերացում անգամ չունեն, թե ով կարող է լինել գաղտնի սենյակում։ Եվ այսպես, 5 արտասովոր, յուրահատուկ, կարելի է ասել սուպեր ունակությունների դերմարդիկ, ովքեր ընտրվել են մի քանի տասնյակ թեկնածուներից, փորձելու են մերկացնել ողջ ճշմարտությունը այն մարդու մասին, ով գտնվում է գաղտնի սենյակում։ Դուք դիտում եք 6-րդ զգայարան հերոսաշոուն և ես ազդարարում եմ առաջին փուլի սկիզբը։ Այս փուլում փորձագետների առջև դրված է հետևյալ խնդիրը։ Նրանք պետք է կարողանան գուշակել մեր գաղտնի հյուրի սեռական պատկանելիությունը, արտաքին տվյալները, հասակը, մազերի և աչքերի գույնը, խալերը, դաջվածքները, եթե դրանք առկա են։ Եվ այսպես, փորձագետներին այս փուլում կօգնեն բոլոր այն նյութերը, որոնք նրանք խնդրել են նախորոք գաղտնի հյուրից։ Կխնդրեմ բոլոր փորձագետներին դնել ականջակալները բացի Անիից։ Ելնելով ձեռքի կառուցվածքից և մատների չափերից, ես միանգամից կասեմ, որ նա գին արմատ է, միջահասակից ցածր, ցորնա մաշկն ու մոտավորապես սև աչքունքով, սև մազերով։ Չէ, մազերը սև չէ։ Լիքոտ։ Լիքոտ։ Համամիտ չեմ։ Մեջից լիքոտ։ Տարիքը 28, 25-ից 30-ի արանքում։ Իսկ աչքերի գույնը։ Շագանակագույն։ Դե շագանակագույնը տարածված է, այնպես ինչ որ առավել չի, ինչ որ բան չասեց։ Շնորհակալություն Անի։ Կարեն։ Ես գաղտնի հյուրից խնդրել էի, որպեսզի նա իր ձեռքի մեջ վերցնի և մտածի այս հիմ 3000 տարվա հնություն ունեցող կավե ամանի մեջ, որի մեջ ես լցրել եմ հատուկ լեռներից բերված ջուր։ 3000 տարվա գարշոկ։ Մուկ շականակագույն մազեր, մուկ խոշոր աչքեր, հոյը մոտ 162-166 սանտիմետր, 64 միկ։ Ինք ավելի մոտ է, քան Խիրամանտը։ Արական էներգիա եմ զգում։ Ինչ վերաբերում։ Մի քիչ հաստլիկ կազմվածքով։ Հաստլիկ չեն ասում, ասում են լիքոտ, ընդամենը հաստլիկ։ Չաղանալու հակում ունեցող։ Մի քիչ թմբլիկ։ Վստակ հայլվածքով։ Համամիտ եմ վստակ հայլվածքը։ Տարիքը։ Ամենակնոջ տարիքը չեն ասում։ 27-ից 30։ 28 տարեկան եմ։ Այդքանը։ Շնորհակալություն Կարեն։ Ես էլ մասամբ սխալվեց, չէ՞։ Մասամբ։ Հիմնականում ճիշտ է։ Ավելի քան Խիրամանտը։ Գաբրիել։ Ձեր գլխարկը փոխվել է, բայց այն ձեզ ևս սազում է։ Ճիշտ հակարծում։ Գլխարկը խիեք դե։ Ես առաջի փուլի համար ես մեր գաղտնի հյուրից խնդրել էի որևիցե մի իր գլխարկը։ Մեր գաղտնի հյուրը կին է, ստեղծագործ, ինչպես ինձ թվում է, երգում եմ, այո, բեմական արվեստ հետակապած, այո, ճիշտ եք, հասակը 1.62-1.65, ինչքան ասեմ, 64, ոչ չաղ, ոչ նիհար, նորմալ էլի, պարզապես լիքոտ, ճիշտ ասում, ու հաստորեն մեր հյուրի գլխարկը բարիս բուն իմաստով ձեր գլխին եկավ։ Այո։ Այդքանը։ Այո, այդքանը։ Շնորհակալություն։ Ամենալավը ինքն էր, դեռ։ Չէ՞, դեռ։ Մարիամ։ Գաղտնի հերոսին կամ հերոսուհուն առաջին փուլի համար հանձնարարել էի հոգեմետրիկ թեստ և մատնահետքեր, աջ և ձախ ձեռքերի։ Թեստի պայմաններ ընտրել երկրաչափական պատկերներից այն մեկը, որ իրեն ավելի է բնորոշ, և նա ընտրել է շրջանը մեջտեղում գրելով «ես եմ»։ Պիկնիկ տիպի անձ է, որոնք որ աչքի են ընկնում փափլիկությամբ, մկանոտ չեն, բայց կարելի է այսպես չակերտավոր ասած՝ յուղոտ են։
Խորովածի։ Չէ, յուղոտ չեմ հավանում։ Նրանք ավելի հակում ունեն գիրանալու։ Դա ճիշտ է։ Աշխուժ ժեստիկուլյացիայով։ Դա ճիշտ։ Աշխուժ եմ, այո։ Կարծում եմ բարձրահասակ չէ, 160-ից 163։ 164։ Ինչ վերաբերվում է մատնահետքերի արդյունքներին, ապա կարող եմ ասել, որ թե աջ և թե ձախ ձեռքերի նշաններն են շատ տարբեր, կարծում եմ վերջույթները նրա նուրբ չեն։ Խոշոր են։ Այդքան չեմ կարծում, որ խոշոր են, նորմալ մատ ձեռքեր են։ Տարիքը համաձայն մատնահետքերի, գալարները ավելի նեղ են, կամարները չբացված։ Գալարները ո՞րն են։ Մեծահասակ մարդու մատնահետքեր չեն, կարծում եմ 27-ից առավելագույնը 31 տարեկան մարդու մասին է խոսքը։ 28 տարեկան է։ Եթե կին է, ապա կառուցվածքով ավելի առնականացված է, լայն ուսեր և նեղ կոնք։ Դե չեմ ասի, որ շատ լայն են ուսերս, կարծում եմ իմ արտաքինի հետ համապատասխանում են։ Նման մարդկանց դեմքը լինում է կլորավուն որպես կանոն։ Ես սիրում եմ կլոր դեմքեր։ Իսկ դունչը լինում է երկատված, փոսիկով։ Չէ, փոսիկ չկա։ Դա հիմա կարող է սխալվի, փոսիկ չկա։ Շնորհակալություն։ Դուրս եկավ, հոգեբանը ասեմ ձեզ։ Վահան։ Իսկ դուք եք որոշում ում ինչ ինչ տակ, թե իրենք են ուզե։ Այս անգամ մեր հյուրից ես խնդրել էի որևէ անձնական իր և ինձ բերեցին իր ժամացույցը, որոշելով հաստատել որոշակի կոնտակտ, կարողացա պարզել հետևյալը։ Իրանք ասում են ինչ բերեց։ Ասենք թե տնից իրասիրած իրը սա, դու որոշում ես ինչ բերես։ Ես որոշեցի ժամացույց բերեմ։ Ժամեր շատ-շատ եմ սիրում կրել, այդ իսկ պատճառով կրում եմ այդ ժամը։ Զգացի տղամարդկային էներգիա։ Լավ չի զգացի կոնտակտը։ Հետևաբար տղամարդ է։ Ինչպես տեսնում եք, տղամարդ չէ։ Հիմա ունիսեքսն է մոդա, так что ոչ մի բան չկա։ Ունիսեքս, տղամարդկային, անցա խառնվել էր։ Բայց շատ փափուկ։ Միջահասակ։ Միջահասակ է։ Տարիքը երևի 30-ին մոտ։ 28։ Ամեն ինչ փափուկ ու կլորիկ է իր մոտ։ Պապին արդեն քան է տարեկան երեխեք։ Աչկերը բաց շականակագույն, ընկալեցի կանաչին խփող։ Այո, աչկերս տատանվում է գույնային այդ կամա։ Աչկերը իրանը մուգ է, բայց պահիտակ գույները փոխվում է, լա գիտես դու։ Նման աչկերով մարդիկ սովորաբար շատ վստահելի մարդիկ են։ Վստահելին, այո, համամիտը։ Անգամ ցեղում հատուկ հաշվի են առնում աչկերի գույնը և նման աչկերով մարդիկ ընտրում։ Այդքանը։ Երևի մնացածի մասին հաջորդ։ Շնորհակալություն, կսպասենք։ Վայ, չէ, հետաքրքիր է երեխեք, չէ։ Ահա շատ հետաքրքիր է հորդ։ Ողջ կյանքով չգնացինք, մի անգամից եկանք ստեղ։ Լրիվ կոմպլեկտ։ Բոլոր փորձագետները փորձեցին հյուրի մասին ինֆորմացիա տալ այնքան, որքան որ տեսել և զգացել են նրան։ Նրա դիմանկարը կարծես թե նշմարվում է։ Ես հայտարարում եմ առաջին փուլը ավարտված և գնում եմ Գախնի սենյակ զրուցելու Գախնի հյուրի հետ։ Դե թող գա։ Սպասում եմ Մերին։ Դե ով է այսօրվա Գախնի հյուրը, գերզգայուն փորձագետները հայտնեցին իրենց կարծիքը։ Մեր Գախնի հյուրը կին է։ Արական էներգիա եմ զգում։ Ցորնա մաշկ։ Ոչ չաղ, ոչ նիհար։ Մի քիչ հաստլիկ կազմասկով։ Հաստլիկ չին ասված, մեն լիքոտ ընդամենը։ Պարզապես լիքոտ։ Ահա, մալոջիշտ ճիշտ ասում։ Մկանոտ չեն, բայց կարելի է այսպես ճակերտավոր ասած, յուղոտ են։ Ամեն ինչ փափուկ ու կլորիկ է իր մոտ։ Այդքան։ Առջևում ամենահետաքրքիրն է, ինչ կապ ունի 7 թիվն այսօրվա Գախնի հյուրի հետ։ 7 հիմնական գծերը առկայն կրկին ամբողջ նկարում և ծառի ճյուղերն են 7-ը։ Եվ ծխնե լույզից ճակերտավոր դուրս եկող գծերն են 7-ը։ Ես և մատներն են 7-ը, ես խոշորացույցով հաշվեցի։ 7 թիվը ուղեկցում է նրան, կամ դա նրա սիրելի նշանն է, կամ… Ով է այն կինը, ում ազդեցությունից մինչ օրս չի կարողանում ազատվել Սոնա Շահյելյանը։ Իր կյանքի մեջ կա ևս մի անձնավորություն, կին։ Իմ մայրն է։ Որը բավականին մեծ դեր է խաղում մինչ այս օրը։ Կոպիտ ասած վերցրել են ու ղեկավարում են մարդու կյանքը ոնց ու ձեն։ Կիմանանք նաև, թե իրականում ինչ մտադրություններ ունի երգչուհու ընկերը նրա հետ կապված։ Պատրաստվում է ամուսնանալ, բայց նորից ներողություն եմ խնդրում մեր հյուրից, սեր չեմ տեսնում այդ ամուսնության մեջ միայն հաշվը։ Այս ամենի և ավելի իմասին կիմանանք քիչ հետո։
Եվ այսպես Սոնա առաջին փուլը ավարտված է, կասես տպավորություններից մասին։ Ինձ կոնկրետ կարողացան նկարագրել իմ անձը, իմ կերպարը, տարիքի հետ կապված, հասակի հետ կապված, վարսերի գույնի հետ կապված, ես համաձայն եմ։ Մենակ համամիտ չէ, որ ասացին տղա եմ։ Ինձ թվում է տղայի հետ համեմատելը ասոցացվում է նրա հետ, որ դու ինքդ էությամբ ուժեղ տեսակ ես։ Ուժեղ եմ իմ էությամբ։ Ես շատ-շատ գործեր, թե արվեստի հետ կապված, թե առհասարակ իմ կյանքի հետ կապված անում եմ ինքս, մենակ եւ իմ այրիկի հետ, երևի դրա հետ կապ ուներ, համամիտ եմ։ Սոնա, սիրում ես լսել ապագայի մասին։ Չէ։ Չէ, անկեղ չեմ սիրում, բայց կարծում եմ, որ ապագաս լավը կլինի։ Աշխատում եմ ապրել ինչքան կարող եմ ճիշտ։ Արջևում երկրորդ փուլն է, որտեղ էլ ավելի շատ բացահայտումներ կլսենք քո մասին։ Սպասում եմ այդ ամենին։ Սիրով։ Ձեզ ես առաջարկում եմ մնալ մեզ հետ եւ հետեւել երկրորդ փուլին։ Եթերում 6-րդ գայարան հերոստաշոուն է, ես ազդարարում եմ երկրորդ փուլի սկիզբը։ Առաջին փուլում փորձագետները փորձեցին բարձել մեր հյուրի դիմանկարը։ Երկրորդ փուլը էլ ավելի է բարձանում։ Նրանք պետք է փորձեն գուշակել մեր հյուրի մասին այն ամենը, ինչը շատերը չեն կարողանում։ Նրա արատների, անցյալի, ներկայի, ինչպես նաև ապագայի մասին։ Այս փուլում փորձագետներին կօգնեն բոլոր այն նյութերը, որոնք նրանք խնդրել են գաղտնի հյուրից։ Եվ այսպես, Կարեն, ինչ եք խնդրել երկրորդ փուլի համար։ Երկրորդ փուլի համար ես գաղտնի հյուրից խնդրել էի որևէ անձնական իր, եւ ինձ բաժինը հասել այս արջուկը։ Այս արջուկի միջոցով ես կփորձեմ բացահայտել մեր գաղտնի հյուրին։ Մարիամ, երկրորդ փուլի համար հերոսին խնդրել եմ նկարել տուն ծառ մարդ պրոյեկտիվ մեթոդիկան, հրահանգելով, որ սա չի ստուգում նկարչական ընդունակությունները, այլ դուրս է բերում ենթագիտակցության մեջ թաքնված երևույթները։ Ինչպես նաև ձեռագրաբանության համար նկարագրել առաջին սեփական հիշողությունը հնարավոր բոլոր մանրամասներով։ Հետաքրքիր է, կսպասենք։ Գաբրիել, կապելը գլխարկը վերջի հանում։ Արդեն շարֆա կապել, շարֆ։ Երկրորդ փուլի համար ես ընտրեցի այս շարֆը։ Շարփը շատ սազեց եւ որոշ բաներ ես իմացա, որը կբացահայտեմ։ Գլխարկը դրեց, շարփը կապեց, այլ ինչ չէր։ Տակտակ դստել է իր ամուսինը։ Հատուկ եք իրերը ձեզ վրա կրում։ Այո։ Իմ գլխարկն չի ադրել, թող անի էլի։ Շնորհակալություն։ Վահան, այս փուլում յուրից խնդրել եմ գրավոր տեքստ կամ նամակ, ինձ բերել են փակ ծրարով, ես կփորձեմ այս երկու իրերի միջոցով պարզել ավելին։ Այդ հաղորդումները կարելի է գրել միայն նրա համար, ոչ իր ծխին։ Հանի, ինչպես միշտ բանալին էր։ Բանալի։ Շնորհակալություն։ Հարգելի փորձագետներ, տեղեկացնեմ, որ դուք նյութերին ծանոթանալու համար ընդամենը ունեք 2 րոպե ժամանակ, ժամանակը գնաց։ Նրանք շարունակում են մերկացնել ճշմարտությունը եւ բացահայտել գաղտնի հյուրի անձնական գաղտնիքները բազմահազար հեռուստադիտողի առաջ, օգտագործելով ոչ միայն դրամաբանությունը եւ իմացությունը, գործի դնելով 6-րդ զգայարանը, ունենալով ընդամենը 2 րոպե ժամանակ, գերզգայուն փորձագետները պետք է անեն ամեն հնարավորը եւ անհնարինը, որպեսզի հասնեն իրականությանը։ Ձեռքի տակ ունենալով անձնական իր, տարող խաղակարտեր եւ անհանգստացնելով նույնիսկ հոգիներին հանդերձյալ աշխարից, պետք է պատմեն գաղտնի հյուրի բնավորության, հիվանդությունների, նախասիրությունների, վախերի, նույնիսկ խիստ անձնական արատների մասին։ Գտնվելով երկրի վրա, նրանք պետք է դուրս գան իրականության սահմաններից եւ թռիչք կատարելով դեպի ապագա, պետք է բարձրաձայնեն ճշմարտությունը, ինչքան էլ որ այն դաժանի։ Ուշադրություն, ժամանակը սպառված է։ Հարգելի փորձագետներ, մինչ ձեզ խոսքի իրավունք տալը, ես պիտի դիմեմ Գաբրիելին ու պիտի խնդրեմ, որպեսզի նա իր վրայից հանի այն իրերը, որոնք պատկանում են գաղտնի հյուրին, որովհետև այդպես ցանկացել են այն մարդիկ, ովքեր ուղեկցում են այսօր գաղտնի հյուրին հաղորդման ընթացքում։ Okay. Մենք ցանկացել ենք, հա։ Մասել։ Հետաքրքիր է, սազում է շատ, բայց շատ։ Շնորհակալություն, ձերը ձեզ ավելի է ասում։ Գաղտնի հյուրին էլ շնորհակալություն, եւ ես կվերադառնամ իմ գլխարկին։ Մեր շարֆը ավելի շատ էր ասում ձեզ։ Բոլորին կխնդրեմ դնել ականջակալները բացի Անից։ Տեսնենք ինչ ասում։ Ինձ էլ է հետաքրքիր։ Մեր այսօրվա հյուրը
ինձ շատ հետաքրքիր հանգստություն է պարգևել անկախ ինձանից։ Անգամ չեմ ուզում բանալիները իմ ձեռքից բաց թողնեմ։ Դրական էներգետիկան ասեմ։ Անկախ ինձանից նույնիսկ ուզում եմ երգել։ Նա ունի մեծ տաղանդ։ Այո, շնորհակալ եմ։ Հրաշալի ձայն։ Նա ունենալու է շատ լավ մրցանակներ, հաղթանակներ, ես դա ասում եմ վստահ։ Չոքովեցի, բրավո։ Արչևում դեռ ամեն ինչ կա եւ համոզված եմ, որ լավ կլինի։ Ընդ որում իրենց տանը տիրում եմ մայր իշխանություն։ Ա, դա դու ինձ։ Ասեմ ինչու է մայր իշխանություն, որովհետեւ մեր տան մեջ տղամարդ չկա։ Տատիկս է, մայրս, ես եւ իմ շունիկը Հիլդան։ Գիտեք, ինչ որ մի էսպեսի մի բան եմ ոզգում, զինվորական, թե ասեմ չեքիստական, այդպես ինչ որ մի զգացողություն կա, որ մոր կողմից եկել հասել է մինչև այս օրը։ Դա ասում ենք զինվորական ենք։ Դա իհարկե նաև ազդել է մեր աղջիկա ինչ-ինչ ճաշակի վրա։ Ան գեստապո է սղե։ Ես գեստապո եմ բնույթով։ Ուրեմն նախ նա չունի բարդույթներ, բացարձակ։ Համամիտ եմ։ Կամքից ուժեղ, շատ աշխատասեր եւ անձնականում այդքան էլ հաջողակ չի եղել մինչև օրս, սիրո հարցում նկատի ունեմ։ Բայց ես նրա կողքին տեսնում եմ ինչ-որ մի երիտասարդ։ Ընկեր ունեմ, այո, սիրում եմ, սիրված եմ բնականաբար։ Միջահասակ, միգուցե իրենց իհարկե բարձր, ինչքան զգում եմ մեկ գլուխ թե ավել, թուխ մաշկով, այսպես հետաքրքիր երիտասարդ է։ Դե շատ կան երիտասարդներ, հիմա ինքո՞ւ մա տեսնում, չգիտենք, չէ՞։ Կասեմ։ Ահա, բարձրահասակ է եւ շատ գեղեցիկ։ Աստվածա դրա վերջը բարի լինի իհարկե։ Մի փոքր անհանգստություններ ունի ինքը։ Ավելի վաղ տարիքում ես տեսնում եմ, որ իր մոտ եղել են ինչ-ինչ պրոբլեմներ, որոնք հետք են թողել ամենայն դեպս։ Անցյալը թողնում ենք արդեն անցյալ, շարժվում ենք ներկայով։ Բայց մեր աղջիկը շատ խիզախ անձնավորություն է, ինքը իրենով կարողանում է դիմակայել։ Եվ իր աշխատասիրությամբ իհարկե հասնել ամեն ինչի ըստ արժանվույն։ Յուրաքանչյուր տաղանդավոր մարդ ունի իր մեջ ամեն ինչ, այն ջան, ինձ որ։ Առանձնապես էլ բան չունեմ ասելու, միայն մի բան կասեմ, շատ մաքուր։ Ճիշտ է։ Մաքուր հոգուտ էր, ուղամիտ։ Այո, ինչ մտածում ես ասում, բոլորը երեսին շատ ճիշտ անում։ Պարզ ու տաղանդավոր։ Այդ ճիշտ ասեց։ Շնորհակալություն։ Անի շատ լավ ինձ նկարագրեց, շնորհակալ եմ քեզ։ Վահան, դա ինչ-որ լավ բան ասա էլի sense մի հատ։ Իմ ստացած ծրարի մեջ ես չզգացի էներգետիկան։ Այստեղ շնորհավորական ինչ-որ գրություններ են։ Իրան բարեմ աղթանքներ է երկուսն էլ։ Ծրարում զգում եմ տղամարդկային եւ կանացի էներգետիկա։ Երևի մի քանի ծրարներ են դրված տարբեր մարդկանց կողմից գրված։ Բացիկները, որ իմ երկրպագողներն են ինձ նվիրել, գեղեցիկ արտահայտություններ է այնտեղ ինձ հետ կապված եւ ճիշտ նկատեց։ Ջերմություն եմ ուղակի զգում։ Հավանական է, որ շնորհավորական են այս ուղերձները։ Շնորհավորական եմ ասում։ Ինձ համար պարզ դարձավ հետեւյալը. մեր հյուրը դեռ ամուսնացած չի։ Պատրաստում եմ բնականաբար։ Միևնույն ժամանակ իրենից ես զգացի կանացի էներգետիկա։ Այսինքն ինքը գտնվում է ինչ-որ կնոջ ազդեցության տակ։ Յո, անո։ Ես եմ։ Գրեթե համոզված եմ, որ դա իր մայրն է։ Ինքը ենթարկվում է այդ կնոջը ամեն ինչով, հավատում, սիրում։ Պիկվել դամը։ Ինքը գտնվում է այդ կնոջ ազդեցության տակ լրիվ։ Բա։ Լինելով համառ, իր մեջ նկատում եմ, որ սեր չի ունեցել սովորելու, ուսման, կամ ասենք ինչ-որ գիտությունների հետաքրքրություններ։ Երբ էլ ասել եմ արդ մանկուց։ Ես զգացի, ես ամեն ինչի մեջ ինչ-որ դաշնամուրի, երաշտական ինչ-որ գործիքի արկայություն։ Դաշնամուրի գնացել է։ Դե բա, զգացեմ, զգաց։ Եկա այն զրակացության, որ նա երաժիշտ է կամ երգիչ։ Երգիչ ունի, բայց նաև երաժիշտ։ Մի հետաքրքիր բան էլ զգացի իրենից։ Կենթանիների նկատմամբ տհաճություն։ Ինչ տհաճություն, տհաճություն։ Փոքր տարիքում վախ է եղել ինչ որ կենթանու նկատմամբ, հատկապես մազից։ Ռիվ հակառակը։ Կենթանից առհասարակ վախ չունեմ, հենց փոքր տարիքից սիրել եմ
տարբեր կենթանիներ, խնամում են, պահում են, փրկում են բոլոր կենթանիներին։ Դրանից հետո կենթանիներին չի կարողանում տանել։ Ունեմ շունիկ եւ թութակներ։ Փոխարենը սիրում է բնություն եւ ամենակարևորը փող։ Եթե բայց որտեղ ես դու տենց վստահ ուրիշ փող սիրում այդտեղ է, կենթանի չի սիրում, որոշ բաներ ճիշտ էր, որոշ բաներ սխալ։ Փողը գրեթե միշտ բացասականի հետ է կապվում, բացասական էներգիա ունի եւ մեծ սերը նրա նկատմամբ հնարավոր է սկզբում շատ գա, բայց միշտ էլ ուղեկցվում է վերջում բացասական հետևանքներով։ Փողը երկրորդական, երրորդական է, ինձ համար կարևորը մարդկային արժեքներն են եւ իհարկե սերը։ Շատ կարևոր ինչ որ բան է կատարել, հանձնարարություն, ինչ որ գործ, որի հետևանքով կյանքեր է փրկել։ Նորալիք մրցույթի հետ կարող է այս ամենը լինի, որ այնտեղ վաստակեցի գումարը, որոշ գումարի հատվածից բարեգործություն արեցի թե անապահով երեխաներին, թե իմ սիրելի կենթանիներին։ Պատրաստվում եմ ամուսնանալ, բայց նորից ներողություն եմ խնդրում մեր հյուրից, սեր չեմ տեսնում այդ ամուսնության մեջ։ Միայն հաշվար։ Սեր արդեն կա։ Եվ այդ սերը կարևորը որ պահես։ Հիմա գոնե կողմնորոշվել եք տղամարդ է թե կին մեր հյուրը։ Ասել եմ տղամարդ։ Տղամարդ։ Էլի ասես տղամարդ։ Չգիտեմ ինչու։ Դա ինքը մտածել է տղամարդ։ Գաբրիել։ Իամ։ Այնց հետա քենք ինչ կաս։ Գաբրիելի գախարկը։ Գաբրիելի ռեշտը։ Հանա քենք արե հանեց վրաս։ Ուֆ։ Հերթ հասավ դիվան բաշուն։ Մեր գախտին հյուրի մոտ բավականին դժվար մանկություն է եղել ու այդ դժվար մանկությունը կապված չէ ինչ որ ծանր պայմանների հետ կամ չգիտեմ ինչ որ ուրիշ բաների հետ, դա կապված է ինձ թվում է առողջականի հետ։ Եթե բարկացնելու համար են կամ չէ ավելար չգայինք։ Երկրորդը շատ քիչ խառնոտ է ստացվում կարտերի մեջ, բայց իր կյանքի մեջ կա եւս մի անձնավորություն՝ կին։ Իմ մայրն է։ Հաղորդումը քո մասինն է մի խոսքով։ Որը բավականին մեծ դեր է խաղում մինչ այս օրը։ Ավելովին գլխարկը դներ ու շարֆը։ Ներկապայիս մեր հյուրը թիթեռիկի նման ազատ, թեթև, ազնվություն։ Ես շատ թեթև եմ, լավատեսորեն եմ, մտերում ամենին։ Կինը ինչ կապ ունի նրա հետ։ Կինը բացատրեմ, տվյալս կինը Թիթեռիկից հետո մեր մոտ դուս եկավ այսա, մարիոնետ։ Չէ, դու չես անջեր։ Դա նշանակում է, որ ինչ-որ մի անձնավորություն մեր հյուրին ինչ-որ որոշ մանիպուլյատիվ բաների է դրդում։ Ինչ-որտեղ դու ես անջեր, բայց ես ոչ մանիպուլյատիվ, նորից վերադարձա իմ կարծիքի։ Կոպիտացած վեսել են ու ղեկավարում են մարդու կյանքը ոնց ու զեն։ Այո, ճիշտ է, համաձայն եմ։ Շատ հաճախ լինում է, որ հանգամանքներում խանգարում է շատ հաճախ։ Շատ լավ, ով կարող է լինել։ Մայրը, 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 ասա։ Ծծածում որ արունակից մարդ է իրան։ Կնկարագրեք։ Կնկարագրեմ, ավելի ճիշտ կաշխատեմ։ Ոչ բոյով։ Մի քիչ լիքոտ։ Я попробую это изобразить. Եթե պատկերացնենք, որ ես այդ կինն եմ, ուրեմն ծնոտը մի քիչ առաջ տված, շուրթերը մի քիչ աստոտ։ Ապշած եմ, բայց շատ ճիշտ է։ Գեներալի Խասյատ։ Լավ է։ Այդ միտը կանգնացնեն ու ինքը բոլորին կարկադրի, ով ինչ անի, ով ուր գնա։ Բավ ես դու ես բան չէ, բա։ Եթե նման ձևի շարունակվի, ոչ մի լավ բանով սա չի ավարտվի։ Անհամաձայնվի, որ դու ես։ Համաձայնվի։ Ու մեր հերոսուն կփրկի երևի մի բան։ Եթե նա կարողանա այդ մարիոնետի թելերը կտրտել եւ ազատվել։ Մայրական ավելի շուտ։ Ես քեզ չես կարող կտրել։ Մամայս հետ շատ կապված եմ, կախվածություն միգուցե կա եւ եթե արդեն ունենամ իմ կյանքը բնականաբար կարող եմ ինքս դրսեւորել։ Մայրական սերն է, մայրականան։ Եպր գլխակ իմ գլխին էր, ինչ որ շատ տարօրինակ մեղեդի էր գալի Օստապ Բենդերից։
Շատ է տիպը բիլեիտ մոյ պարուս։ Պարուս, բա, ծով։ Այո, շատ ճիշտ ասեց։ Նոր ալիք մրցույթի ժամանակ եմ այն կրել։ Ա, չէ, բա։ Դեղից ապերվում ամալայց։ Այս գլխակը, չոր մեծ բեմի վրա է եղել։ Այո։ Ու այս գլխակը մեր հերոսուն բերել է известность пресс и славу Մարմնես քշակավը դեռ շատ ճիշտ բաներ էր ինքը ուժեղ այս ասում հարկ եւ հաջողություն այո եւ մեկ էլ մի բան տասկա ինչ որ մահացած շատ վաղուց մահացած մարդու հանդեպ կարոտ ճրիշտ այսինքն ճր շատ ընկճված վիճակ մահացած իր պապիկնա որ միշտ վատը ազգում բայց միևնույն է ոչ բան արդեն վերադարձնել նրա որջի ես շատ փխրուն եմ եւ հիշում եմ ինչ այսօր կապը շատ ամուր է եղել պետք է թողնել եթե ուզում եք ինչ որ նոր բան գազել կյանքի մեջ պետք է հին հիշողություններից աշխատեք ազատվել ամեն դեպքում իմ սրտում է այսքան եմ շնորհակալություն Գաբրիել շնորհակալ եմ շատ լավ խոսքերի համար ու ճիշտ խոսքերի համար եւ նույնիսկ կապշած եմ անկեղծ Մարիամ Ես աղջիկին դուրս գալիս է։ Նախ եւ առաջ նշեմ, որ մենք գործ ունենք կնոջ հետ։ Կամ օրիորդ, աղջիկ։ Ինչ լավ, վերջապես օրիորդ բառը հնչեց մի հատ, էլի։ Կամ կին ավելի пассив սեռական կյանքով։ Նկարը բավականին գունավոր է, հերոսուհին շատ լավ է կատարել առաջադրանքը, չի զլացել։ Արկա է մանկության տարիներին բնորոշ գույներ, արև, գունավորած տնակ եւ այլն։ Ավելի ինձ բնութագրող գույներ։ Փորձենք տեսնել սիմվոլները ինչ են խոսում այդ մասին։ Արևը ինքնին արված է փոքր եռանկյունիներով, որոնք նմանվում են փշերի, ընդհատ գծերով, որոնց հաջորդում են ամպերը, որոնք միջևերջ ներկված չեն։ Այս սիմվոլները խոսում են այն մասին, որ հերոսուհու մանկությունը հնարավորինս գունավոր փորձել են դարձնել։ Բայց ավաղ այն այդքան հարթ չի ընթացել։ Խոչընդոտներ եղան։ Այնտեղ եղել են շատ խնդիրներ, եղել է նաև մենակության եւ տագնապի զգացողություն։ Ինչու է տնակը բաժանված երկու մասի։ Առաջին մասը դա հենց նրա մանկության տունն է, գունավոր պատուհաններով, անգամ լուսամփոփը գունավորած ծաղկի նման, որը խոսում է այն մասին, որ նա փոքրուց սիրել է ուշադրություն գրավել։ Հիշողությունները շատ լավն են եղել մանկուց։ Նրա մեջ առկա են եղել բավականին շատ ագրեսիվ միտումներ։ Հա։ Նա երբեք հանգիստ չի եղել, մրցակցող։ Այո, մրցակցությունը ինձ ակնհայտ է։ Նախանձախնդիր։ Չէ, չէ ասի։ Ինչը որպես մոտիվ, դրդապատճառ նրան կարծում եմ ինչ օրս ուղեկցում է, որտեղ այս դետալները մինչև նկարի վերջ շարունակում են մեզ հետապնդել։ Շատ ճիշտ։ Տանդուրը փաթեթավորված նվերի նման է, որը որ ավարտվում է ինչ որ կետում։ Սա այն դուրն է, որը որ նա ամբողջ կյանքում նայում է եւ սպասում է, թե այն երբ կբացվի եւ կգա նա։ Ո՞վ է նա։ Ես կարծում եմ հաջորդ սիմվոլները, ծառի բունը, հերոսուհու գեղեցիկ նկարված նկարի ոտքերի բացակայությունը, փաստում են հենարանի բացակայություն։ Իսկ նկարում մայրական սկիզբը առկա է, բացակայում է հայրական սկիզբը։ Կարծում եմ դեռևս մանկուց Հերոսուհին շատ երկար դրանը նայելով սպասել է հորը իր հենարանին։ Ան, մի քիչ շփվել է հետս մեռա քեզ բզելով։ Ինչ խոսա, դստում ես խորանում ես։ Ուղղակի ես ուզում եմ լսեմ։ Ես հասկանում եմ, բայց ես լսեմ։ Անտատ բրթում եմ ռեպլիկատոր մի քիչ։ Տան երկրորդ մասը դատարկ է։ Միայն կա լուսամփոփ։ Տանիքը գծերով եւ ինչպես տեսնում ենք արկա է ծխնել լույս, որը նմանվում է արական սեռական օրգանի։ Չի կարելի։ Այդ շատ հետաքրքիր է։ Ամբողջ նկարը հաջորդիվ, մինչ հերոսուհու նկարը։ Շատ նման է բեղմնավորման պրոցեսի։ Ես հոգուց եմ այդ ամենը գրել ու անկեղծ ճիշտ։ Ուզում եմ, որովհետև ունենալ բալիկներ։ Անգամ սեռական ակտ չէ սա, սա բեղմնավորման պրոցես է։ Որտեղ տեսավ բեղմնավորումը, շատ հետաքրքիր է։ Ես կարծում եմ, որ ծաղի բնի վրա առկա կրկին սեռական, արական սեռական օրգանը խոսում է երկու փաստի մասին։ Հերոսուհու կյանքի սկզբում
արկա է բռնություն։ Կյանքում ամեն ինչ այո եղել են անձնականի հետ կապված, բայց խոչընդոտներ եւ հիմա արդեն հասունացել եմ Փառք Աստծո, որ այդ ամեն ինչը վերջացել է եւ իմ կողքս կա իսկական լավ տղամարդ։ Նա բռնության արդյունք է։ Սա կարող է նաև նշանակել, որ մեր ընտանիքներում շատ արկա է, շատ դեպքերում արկա է սեռական անգրագիտությունը հենց առաջին ընտանիք կազմելու օրվանից։ Ահա, սա միայն կարող են իմանալ նրա ծնողները եւ ինքը։ Իսկ ես թողնում եմ մի կողմ, ասում եմ առաջ։ Նա այսօր պատրաստ է բեղմնավորման, այսինքն ոչ թե ընտանիք կազմելու, այլ երեխա ունենալու։ Արդեն ուզում եմ, որ ունենամ իմ ընտանիքը, իմ երկար սպասված ընտանիքը, որ յուրաքանչյուր կին աղջիկ ցանկանում է։ Կարող եմ հաջորդիվ փաստել, որ նա ունի վերբալ ագրեսիայի շատ մեծ պաշար, կարող է վիրավորել, կարող է հարցակվել։ Բռնկվող եմ։ Կարող է կծել։ Լինում են, եթե հասցնում են այդ ամենին, բնականաբար լինում են։ Առանց ոտքերի նկարը եւ գունավոր կիսաշրջած գեստով։ Գունավոր կիսաշրջած գեստը եւ 7 հիմնական գծերը արկայն կրկին ամբողջ նկարում եւ ծառի ճյուղերն են 7-ը։ Եվ ծխնե լույզից ճակերտավոր դուրս եկող գծերն են 7-ը։ Լավ թիվ է։ Ես եւ մատներն են 7-ը, ես խոշորացույցով հաշվեցի։ Ես այդպես չեմ ասել, եւ 7-ը։ 7-ը առհասարակ սիրում եմ։ 7 թիվը ուղեկցում է նրան, կամ դա նրա սիրելի նշանն է, կամ ինչ որ նշանակալի օր է հենց նրա համար։ Նայելով նրա ինքնանկարի ընդգծված բերանի հատվածին, որը որ նաեւ վերբալ ագրեսիայի խորհրդանիշ էր, հաջորդ թիվ վիզը խոսում է այն մասին, որ նա կամ շատ լավ ասմունքում է, կամ երգում է։ Շատ ճիշտ բնութագրել է ինձ հոգեբանը մեր սիրելի։ Նա է իր տերը եւ նա է իրեն շատ հաճախ առաջ տանում եւ ոգեվորում։ Այսքանը։ Իսկ ես համաձայն չեմ այդ մտքի հետ, որտեղ այնքան ինչքան դուք եք տվել իրան։ Դե ես շատ եմ տվել, բայց հիմա ինքը, դե բայց հիմա ինքը ասում է մանկուց, ան, ոնց մանկուց։ Դե հիմա ինչ ասեմ։ Շնորհակալություն, Մարիամ։ Շնորհակալ եմ։ Բաներ կար ճիշտ էր, բաներ կար սխալեր։ Դե հա։ Կարեն։ Սկզբում չասեց կին ինքը, ասես տղամա։ Կասկածում, հա, կասկածում եմ, հա։ Ես փոխում եմ իմ կարծիքը եւ զգում եմ, որ մեր հյուրը կին է։ Ճիշտ է։ Ինքը նման է իր պապային։ Չէ, ինքը նման է իր մորքուրի։ Բաներ կա որ, հա։ Բայց ինքը ծնված օրվանից չի տեսել իր պապային։ Հա։ Անխոսա։ Չգիտեմ, տեսել եմ։ Ուղղակի մայրիկս վաղուց է, որ հայրս չկա։ Բայց տեսելա, չէ՞, իր պապային։ Գիտես փոքր ա եղել որ կարոտ կա։ Կարոտ կա թե չէ, չեմ կարող ասեմ։ Դե մի գուցե լինի, որովհետև յուրաքանչյուրը բոլորի հոգու խորքում, սրտում կարոտը կա։ Դպրոցական տարիքում այդքան էլ հակված չեղել սովորելու լավ արդյունքներ չունեցել, բայց իր մեջ տաղանդ կա, չեմ կարող ասել դեպի որ կողմ, իրեն արտահայտելու ցույց տալու կա, դա կարա լինի բեմարվեստը, խոսքի արվեստը, երաժշտությունը։ Ընդհանուր մի ասը, կոնկրետ ասը։ Ինքը կարող է լավ դերասան դառնալ։ Ահա։ Համամիտը։ Դերասանը ասում կարա դառնալ։ Եթե չլինեի երգչուհի, անպայման լինելու էի դերասանը։ Կյանքում ինքը կարա խաղա, շատ անմիջական է, մարտամոտ, շփվող։ Շփվող է մարտամոտ։ Միևնույն ժամանակ մի քիչ կոպիտ։ Կոպիտ բաներ ունի։ Իր շարժումներում, ձևում դա զգաց, զգում եմ, էլի մի տեսակ անկեղծությունից է բխում, ան շարժու ձևից կոպիտ է Երևան։ Նաև կարա լինի, որ ինքը շատ կծու է օգտագործում։ Կծու շատ եմ սիրում։ Գրգռվում է իր ներսը, նաև կարա առաջանա սեռական ցանկություններ։ Ես չգիտեմ, որ կծու ուտելու սեռական ցանկություններ են առաջանում։ Դա ես չգիտեմ։ Կծու ուտելու։ Աֆրոդիզիակ։ Դա հնարավոր է կծու ուտելուց լինի։ Բայց ճիշտ ասում, կծու ես ուտում, դու անթադ գրգռվում ես, էլի։ Որովհետև սնունդը անմիջական ազդեցություն ունի մարդու ֆիզիոլոգիայի, իր շարժու ձևի, իր բնավորության զարգացման վրա։ Իր հաջողակ թիվը ես կասեի 7-ն է, ինչու՞։ Էլի 7։ Որովհետև եթե ինքը վերլուծի հիմա մտովի հիշի, 7 տարեկանում ինչ հաջողություն է ունեցել, կարևոր։ Եթե ճիշտ ասում։ 6-7-ից տարեկանում արդեն մայրիկս ինձ ուղեկցում էր երկարվեստ։ 14 տարեկանում ինչ հաջողություն է ունեցել։ Թե 14-ում արդեն միջազգային փառատոններ։ Իր հաջողություններով ինչքան որ հասել է իր մեջ, ինչքան որ զգացել է, ինքը պարտական է իր մամային։ Էլի մաման։
Ճիշտ է, ճիշտ է։ Այս, հա։ Կող կսեմ ինչ այսօր։ Սիրում է ընտանի կենտաններ, փոքր խաղալիքներ, շունիկներ։ Հատուկ սեր ունի դեպի զարդերը։ Այո, ունեմ նաև։ Քարեր, հատկապես մետաղներ։ Մետաղ սիրում ա, հա։ Սիրում եմ գեղեցիկ զարդեր կրել։ Կենցաղում օգտագործի մետաղներ։ Մետաղ շատ եմ սիրում։ Դա իրեն ուժ է տալիս։ Ահա։ Դրանից էներգիա է ստանում։ Չէ, շատ ճիշտ է, շատ ճիշտ։ Գիտեք ինչ, հետաքրքիր բան զգացի, հնարավոր է, որ ինքը հիմա հղի է։ Ճուկի, ձեզ բոլոր։ Չէ, հա։ Ինչ են բոլորը վերջում ամեն ինչ փչացնում, այդ ինչ մոսկան։ Շատ հնարավոր է։ Չէ, հղի չէ։ Այսինքն, սպասում է մայրանալու։ Բնականաբար յուրաքանչյուր կին աղջիկ երազում է, սպասում է, որ մայրանա։ Չի բացառվում տղա։ Արդեն հղի է, այլ տղա է լինելու։ Ապագայում Աստված ձայնը տեսի, բայց այդպես բան չկա։ Իրակողքին հիմա մի հատ կերպար եմ տեսնում, տղամարդ, հնարավոր է շուտով ամուսնանան։ Շուտով։ Հիմա ինչ որ զգում եմ, այն եմ ասում։ Այդ կապը շատ կաշկար է դեպի մինչև մի տարի, բայց այդ տղան շահադիտական նկատառումներ ունի։ Վերջում խաչ քաշեց իր բոլոր ասածների վրա, ասեմ։ Իր փողերի կամ ինչ որ մի բանի համար իրեն սիրի, բայց ինքը թող դրանից զգույշ լինի ու հաշվի առնի, ես տենց եմ զգում։ Կա տենց, որ ինչ որ ընկեր ունի, բայց ես չգիտեմ, կարա ասեմ։ Շահի հետ համաձայն չեմ, սիրո հետ եմ համաձայն, որովհետև արդեն տարիքս մեծ է եւ կուրորեն չեմ սիրում։ Այդքան բան։ Կարծիքների համար շնորհակալ եմ, ճիշտ բնութագրելու համար էլ։ Շնորհակալություն, Կարեն։ Այդ հղին վերջն էր, որ հղի է եւ տղայ է, սպասում։ Դե իմացի, թորես ունենալու շուտ։ Երկրորդ փուլի արդյունքները ամփոփված են։ Ես գնում եմ Գախնի սենյակ զրուցելու Գախնի հյուրի հետ։ Այս ժամանակահատվածում փորձագետներն ուսումնասիրում էին Սոնա Շահգելջյանի կյանքը։ Գործի դնելով գերզգայուն ունակությունները, նրանք սողոսկեցին անցյալ։ Դեռևս մանկուց հերոսուհին շատ երկար դռանը նայելով սպասել է հորը, իր հենարանին։ Ապրեցին ներկայով։ Ընդ որում իրենց տանը տիրում է մայր իշխանություն։ Ասեմ ինչու է մայր իշխանություն, որովհետև մեր կամեջ տղամարդ չկա։ Եվ տեղափոխվեցին ապագա։ Մեր հերոսուհին կփրկի երևի մի բան։ Եթե նա կարողանա այդ մարիոնետի թելերը կտրտել եւ ազատվել։ Արջևում եզրափակիչ երրորդ փուլն է։ Այս փուլում փորձագետներն իրենց արջև դրված 10 լուսանկարներից պետք է ընտրեն այն մարդու լուսանկարը, ում փորձում էին բացահայտել հաղորդման ընթացքում։ Սոնա, ինչ կասես? Ասեմ, որ ապշած եմ, որովհետև շատ-շատ ճիշտ բնորոշումներ կային ինձ հետ կապված։ Ես ուժեղ եմ, այդ կիս պատճառով ես եկել եմ այստեղ, չեմ վախեցել։ Ես իմ էությամբ ուժեղ անձնավորություն եմ, ինձ ոչ մեկ չի կարող փոխել, ես չեմ փոփոխվում, բայց որ ասացին բալիկի հետ կապված երեխայի, բնականաբար ես շատ ցանկություն ունեմ։ Այսինքն արդեն ժամանակն է եկել, որ պետք է մայրանամ։ Յուրաքանչյուր կին աղջիկ ցանկանում է դա։ Քեզ եմ ցանկանում։ Արդյոք ճիշտ է, որ ձեր տանը կամայի իշխանություն։ Կա, որովհետև մենք ես իմ տատիկը եւ իմ մայրիկն ենք ապրում, տղամարդ չկա բացարձակ, եւ իմ Հիլդան շունիկս, նայել աղջիկ, եւ ասեմ, որ կարող է գերիշխի, որովհետև ամեն ինչ նրանք են անում, շատ դժվար է, եթե կողքդ բնականաբար տղամարդ չի լինում, օգնող չի լինում։ Սոնա, կա քո կյանքում կին, ով ուսադիր է կրում Աստղով։ Եղել է իմ պապիկը, ցավոք սրտի նա հիմա չկա, եւ եղել է իմ մորաքույրը։ Կա։ Մորաքույրս կա, բայց այդ պաշտոնը հիմա ցավոք սրտի չկա, բայց եղել է։ Որի համար ուրախ եմ եւ հպարտ եմ նաեւ։ Շնորհակալություն, Սոնա, մենք կհանդիպենք արդեն երրորդ փուլում, երբ դու կիմանաս, թե ով գուշակեց քո իրական անունը։ Սպասենք։ Սպասենք միասին, երրորդ փուլն է առջևում։ Դուք դիտում եք 6-րդ զգայարան ամենասկանդալային հեռուստաշոուն։ Վերջապես, կուլմինացիոն պահն է երրորդ փուլը։
Այդ փուլի ընթացքում վերջապես կիմանանք, թե ով էր թաքնված գաղտնի սենյակում, բայց մինչ այդ մեր փորձագետները ևս մեկ փորձություն ունեն անցնելու։ Հարգելի փորձագետներ, երրորդ փուլում ունեք հետևյալ խնդիրը։ Ձեր առջև դրված են ծրարներ, որոնց ներսում կան լուսանկարներ։ Ընտրեք, խնդրեմ, այն լուսանկարը, ում փորձել եք գուշակել ողջ հաղորդման ընթացքում։ Այդ ամենի համար ունեք ընդամենը 1 րոպե ժամանակ, ժամանակը գնաց։ Իսկ ես հայտարարում եմ երրորդ փուլը բացված։ Սպառված է։ Ով կասի, ան։ Կարեն, լսում ենք ձեզ։ Ասա, ես չգիտեմ, չեմ կարող։ Մոգը, Խիրամանտը, կարող է էքստրասենսը։ Մոգն է կասի, այ ինքն էլ կարող ասի։ Ես ընտրել եմ Սոնա Շահգելդյանին։ Ասացի, չասի էքստրասենս։ Ինչու՞, որովհետև իմ նկարագրածով իր էներգետիկան ավելի մոտ է արական էներգետիկայի, այդ մեկը զգացվում է նկարում, դրա համար ես ընտրել եմ Սոնա Շահգելդյանին։ Ապրես։ Շնորհակալություն, Մարիամ։ Սոնա Շահգելդյան։ Ասացի, չէ՞, օքեյ, բան։ Ես տատանում էի նաև երգչուհի Սոնայի և Սոնայի միջև, որովհետև հոգեկերտվածքով և բնութագրով մոտ էին, նույն պիկնիկ տիպի պատկանող մարդիկ էին։ Բայց ցանկացած հոգեբանական թեստ, որ մասնագետը կիրառում է, այն ուղված է նաև ներքին անձի խնդրի բացահայտմանը։ Թեստի մեջ նրա բաց ափերը և ընդգծված գլխաշորը։ Այս պարամետրերի շնորհիվ ես ընտրեցի Սոնային։ Ձեզ ևս շնորհակալություն ընտրության համար, Գաբրիել։ Ես նույնպես ընտրեցի Սոնային։ Ես գիտեմ, որ ինքը ընտրելու է։ Շատ կարճ կբացատրեմ ինչու։ Այստեղ նույն էներգետիկան է, ինչ եկել էր գլխակի և սկապի հետ միասին։ Շնորհակալություն, Վահան։ Բոլորն էլ ճիշտ են ընտրել կարծիքով։ Արսեն Գրիգորյանին եմ ընտրել ես։ Նման չենք, տարբեր ենք կարծում։ Ահա, ես ո՞ւմ ու նկարներ։ Ամեն դեպքում իմ ընկալած ինֆորմացիան համապատասխանում է իրեն։ Շնորհակալություն, Անի։ Իհարկե Սոնա Շահգելդյան, ինչու՞, իմ նշած պարզ, անմիջական, ջիգերով ուղամիտ աշխատասեր տաղանդավոր։ Լավն այս Խիրամանտը հպարտանում եմ իրան։ Իսկ ես ուրախ եմ, որ վստահ եք ձեր ընտրության մեջ։ Շնորհակալություն։ Վերջապես փորձագետները կատարել են իրենց ընտրությունը, թե նրանցից ով է ճիշտ, կիմանանք հենց այս պահին։ Սիրով հրավիրում եմ տաղավար մեր այսօրվա գաղտնի հյուրին։ Ուրա։ Վաո։ Անդես։ Սոնա։ Սոնա Շահգելդյան։ Սոնա, ինչ ունես ասելու մեր փորձագետներին, մարդկանց, ովքեր քո մասին թերևս ավելի շատ բան գիտեն, քան դու։ Ապշած եմ, հուզված եմ։ Հատկապես բոլորի կարծիքները ինձ համար կարևոր էին, տարբեր կարծիքներ հնչեցին, և ոմանց հետ բնականաբար ես համամիտ էի, մի քանիսի հետ համամիտ չեմ եղել, բայց կարծում եմ հոյակապ աշխատեցին։ Ծափահարում եմ ձեզ, շնորհակալ եմ։ Շատ հաճելի էր, լի էմոցիաներով լի ես կվերադառնամ բնականաբար տուն, նույնիսկ ապշած էի, և հանգստություն ինձ եկավ։ Մեր բոլոր փորձագետներին շնորհակալ եմ, հոգեբանին։ Սոնա Շահգելդյանը, հրաշալի, ուրախ, բաց, ազատ անձնավորություն, որին կարծում սիրում է յուրաքանչյուր հայ։ Ամեն մեկին յուրովի շնորհակալ եմ, չեմ ուզում առանձնացնել, որ կարողացան ինձ բնութագրել այնպիսին, ինչպիսին ես ինքս կամ։ Սոնայից պարզ մարդ, բաց մարդ, ու երևս դեռ չեմ հանդիպել, ու իրան շատ հեշտ աշխատել, իրան չզգալը դա նշանակում է, որ դու ընդհանրապես ոչ մի բան չզգա։ Շատ ուրախ եմ, որ դուք էիք մեր հաղորդման հյուրը։ Նմանապես, Մերիջ։
Իսկ դուք ունեք ժամանակ մտածելու։ Արդյոք այս կյանքում ամեն ինչ այնպիսին է, ինչպիսին դուք եք կարծում։ Միթե մենք մենակ ենք այս երկրի վրա։ Միթե ամեն ինչ գիտենք մեր մասին։ Կրկին, գործի կդնենք 6-րդ զգայարանը հաջորդ շաբաթ։